Սրտիս թաքուհի կարոտել եմ քեզ, դու իմ հրաշքն ես, կուրտուր հարնեմ քեզ։ Ադրբեջանի այս քայլը նյարդային և սխալ է, կոչ ենք անում որպեսզի Ռուսաստանի Դաշնության կոշտ պատասխանը Ադրբեջանին։ Ադրբեջանի կողմից Ռուսաստանի Դաշնության պետական դումայի պատգամավորին Միխայել Տելյակինին միջազգային հետախուզում հայտարարելու որոշումը նյարդային և սխալ է։ Այս մասին նշված է պետդումայի միջազգային կապերի մշտական հանձնաժողովի հայտարարության մեջ։ Ադրբեջանի այս քայլը նյարդային և սխալ է, կոչ են կանում կողմերին ավելի զսպված լինել։ Ասված է հայտարարության մեջ, հիշեցնենք, որ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը Միխայել Տելյակինին միջազգային հետախուզում էր հայտարարել։ Այն բանից հետո, երբ վերջինս Ռասիա 24 ալիքի 60 րոպե հաղորդման եթերի ժամանակ հայտարարել էր ոչնչացնել ադրբեջանական նավթային արդյունաբերությունը։ Ադրբեջանը Միխայել Տելյակինին մեղադրանքի առաջադրել Ադրբեջանի քրեական օրենսգրքի հոդվածներով և Ադրբեջանի դատարանի որոշման համաձայն Ինտերպոլի միջոցով միջազգային հետախուզում հայտարարել։ Նյութի աղբյուր, Արմենիա 23.ru